Այն ինչ կատարվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության քվեների հետ, դա չի վերաբերվում միայն Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, դա վերաբերվում է բոլորին, բոլոր այն մարդկանց, ում երեկ ուղիղ վիրավորում էր իշխանությունը, ում նույն Նիկոլ Փաշինյանը անվանում էր, նույնիսկ այդ բառերը չեմ ուզում կրկնեմ, կես միլիոնից ավել մարդկանց իրավունքի վրա այսօր բռնանում են, այո, հենց կես միլիոն մարդկանց, և դա վստահաբար ավելի շատ են այդ մարդիկ, ոչ թե կես միլիոն։ Բոլորս էլ շատ լավ հասկանում ենք խնդիրը ինչումն է։ Հնարավոր ու անհնարին միջոցներով ուզում են հասնել մի իրավիճակի, երբ որ կկարողանան նույն Ալիև ու Էրդողանի ցանկությունները և հրահանգները կատարեն։ Բոլոր իրավական, բոլոր հնարին և անհնարին իրավական միջոցները մենք օգտագործելու ենք։ Ուշադրություն։ Կիրակի օրը հրապարակվելու են ուղիղ օնլայն ռեժիմով Կիրակի օրը Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերջնական տվյալներն է հրապարակելու։ Ըստ էության, հա, միանգամից ասեմ, ոչ մեկին չի հաջողվի մտներովը չանցնի մեր գլխի տակ փափուկ բարձ դնել։ Սատանի մայլեն քանդրբազություն մի արեք, ձեզանից ավելի լավ ենք ամեն ինչ հասկանում։ Ժորժ ջան, կիրակի օրը ձայների հրապարակման ժամին բոլորս միամուր հավաքվում ենք և տեր ենք կանգնում մեր իրավունքին, տեր ենք կանգնում Հայաստանի Հանրապետությանը, տեր ենք կանգնում բոլոր այն մարդկանց, ովքեր իրաց ձայնը բարձրացրել են և տվել են այս ընտրությունների ժամանակ և բնավ կապ չունի ում են ձայնը տվել։ Յուրաքանչյուր քվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու մեզ համար ամենակարևորագույն նշանակությունը ունի։